Բարի ողջույն, սիրելիներ։ Եվ Հիսուս աչկերը բարձրացրեց իր աշակերտների վրա ու ասաց. Երանի հոգով աղքատներիդ, որովհետև աստծո արքայությունը ձերն է։ Սիրելիներ, այս հատվածը Երանիների շարքը, լեռան կարոզից մի հատված է։ Եվ իմ καρդիկով այսօր համնում եմ այսօրվա մեր խորհրդին, այսօր անկախության տոնն է։ Ես նախ եւ առաջ շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության անկախության տոնի առիթով։ Միաժամանակ այս երանի հոգով աղքատներին պատկամը կարծեք թե վերաբերում է այն մարդկանց, ովքեր աղքատացան հոգով հանուն այն անկախության, որ այսօր ես դուք մենք բոլորս ունենք։ Այդ մարդիկ նահատակվեցին, զոհվեցին անկան ծշնամու կնտակից, որովհետեւ այդ անկախությունը հաստատուն լինի մեր կյանքի մեջ։ Անկախությունը Հայաստանի Հանրապետության սկսվում է իրեններ մեր սրտերից եւ մտքերից եթե մենք մտքով եւ սրտով դրամադրված չենք այդ անկախությանը այդ անկախությունը մեզանիս դուրս տեղի ունեցող ու գործողությունն ու է Եվ այսօրվա այս ընթերցման գաղափարի մեջ ես մախտում եմ որ յուրականչյուր մեգս ապրենք մեր մեջ այդ անկախությունը Քրիստոսի ներկայությամբ։ Յուրականչյուր մեգս արժեվորենք այդ անկախությունը Քրիստոսի ներկայության մեջ։ Այլապես այլ ճանապարհ չկա, այլևս արժեվորելու այն անկախությունը, որը աստծո պարգևն է հայ ժողովրդին։ Եվ այսօր սիրելիներ, մենք ունենք այդ անկախությունը եւ պարտավոր ենք արժեվորելու, որบիսի այն ավելի ամրացնենք։ Եվ այն վերադառնենք այն կարկավիճակին, որն ունեինք այն օրը, երբ Աստված մեզ այն շնորեց։ Աստված օրդնի ամենքիս։